Շատ հարուստ, շատ լիքը խիստ անհրաժեշտ կյանքի համար երևույթ է։ Առանց ընկերության ես ուղղակի իմ կյանքը չեմ պատկերացնում։ Համենայն դեպս, եթե ես ասեմ, ինչ որ միտեղ գոնե կյանքում բախտս բերել է, կասեմ, որ հենց այդտեղ ես շատ և շատ լավ ընկերներ ունեմ։ Ընտրվի է, կարող է և իբերուս տված է, չէ, ինչ ունես պետք է կարողանաս պահել, պահման։ Շատ հեշտ բան է ընկերը չգործունել, շատ, կարող ես 40 տարի ընկերություն անել, 40 վայրկյանում գործունես։ Ընկերը չպետք է սիրես, ընկերը չպետք է ներես, պետք է հասկանաս։ Ընկերությունը շատ անհրաժեշտ է նաև ինչու իմ կարծիքով, որովհետև մենք չասենք եկեք մեր հասարակության թերությունների բոլոր նեգատիվ երևույթների մասին չխոսենք, որովհետև դա լրիվ այլ թեմա է և շատ տխուր և շատ բարդ, բայց այդ նեգատիվ երևույթները գոյություն ունեն այս երկրագնդի բոլոր անկյուններին, կարծում եմ։ Եվ ընկերությունը ինչով է փրկում, որ դու ստեղծում ես յուրօրինակ, ասենք մի օազիս, քո նման մարդկանց շրջապատում, որը դու ինքդ ես ընտրում, և ստեղծում ես քո ինչ-որ տեղ փակ ու բաց կյանքը, ու ապրում ես այդ փոքր աշխարհում, դա փրկություն է։ Վարդանը իմ դպրոցական ընկերներից է, թվում էր, թե Երջանիկ, այ մենք ենք Երջանիկ, որովհետև 70-ականների սերունդ էինք, հրաշալի տարիներ էին։ Ես հիմա շատ ցավում եմ, որ այս մեր ջահելությունը չունի այն ազատությունը, այն հետաքրքրությունները, ընկերությունը, որ ունեինք մենք։ Ամենալավ տարիքում, երբ որ մենք սովորել էինք, ավարտել էինք, սկսել էինք աշխատել ու մենք պետք է սկսեինք երևի վայելել թե կյանքը, եկավություն ու թիվը, և ամեն մեկս յուրովի կծկվեց։ Այդ տարիներին ոնց որ ավելի սուր է զգում, թե ովքեր են քո ընկերները, ովքեր չկործրեցին իրանց մարդկային տեսակը։ Վարդան մարդկային այն տեսակն էր, որ չփոխվեց կյանքում, մնացնենց ոնց որ կա, հանգիստ, փափուկ, չափազանց պարտաճանաչ, չափազանց պատասխանատու, շատ բարի, շատ կամեցող, այն տեսակը, որ բարձր մնաց բաներ բաներից, միշտ, այն ինչ որ ես ամենաշատ իր մեջ գնահատում եմ։ Ոնց կա տենց մնացել է ժիր, աշխուժ, այն պստիկ ժամանակվանից սկսած, ասենք, անընդհատ պրպտում, անընդհատ ինչ-որ բան փնտրել, գտնել, ընկերություն անել, այն ժամանակվանից էլ, ասենք, գաղափարների, իր ցանկությունների իրագործման համար գոնե մի 10% այդպես պայքարեր ու այդպես գիտակցեր, թե գիտակցաբար մոտենար, թե ինչ է ինքը անում, ինչ է իրան տրված այս կյանքում, ինչի համար է այդ ամեն ինչը անում, և ասեմ, որ շատ մեծ բան էլ անում է ընկերության համար։ Մտածելակերպը նույնն է, գաղափարները նույնն են, ասենք, տենց չի, որ ինչ-որ հարցի շուրջ կարող է վիճենք ու վերջում ընդհանուր հայտարարի չգանք, անպայման ընդհանուր հայտարարի կգանք, ու եթե ես էլ չզիջեմ, Լիլիթը հաստատ կզիջի։ Պետք է անես, բայց այդ պետք են անում ես քո ներքին զգացողությունից ելնելով, անում ես, որովհետև այդպես ճիշտ է, որովհետև դու այդպես ես մտածում, որտև այդպես են պահանջում ընկերության օրենքները, բայց այդ ամեն ինչը այն պարտադրանքը չի, որ տահաճություն է պատճառում, դա հարազատի պարտադրանքը, դու չէ, որ պարտավորություն ունես քո մոր, քո զավակի, ընկերությունն էլ այդ նման հավասարազոր մի բանը։ Լավ սուրճ։
Եթե դու վստահ ես, որ քեզ հետ ազնիվ են ու դու ազնիվ ես, այդ ազատությունը հենց այդ տեղը իրագործվում, իրականանում։ Ազատությունը դա ինքան լայն, ինքան ներքին, ոչ մի պայմանի, ոչ մի չակերտի մեջ չմտնող երևույթ է, որ ինքն իրան պետք է լինի։ Դու չպետք է մտածես ազատ մարդ ես, թե ազատ մարդ չես, դու կամ ես կամ չես, անկախ բոլոր պայմաններից։ Ես ինքս ազատ մարդ եմ եւ իմ ընկերական շրջապատում էլ բնականաբար այդպես է։ Հակառակ դեպքում ես ինձ լավ չեմ զգա։ Եթե դու այդ ազատության, անկախության զգացողությունը չունենաս քո ընկերական շրջապատում, արդեն վեր չի ստացվի։ Չի ստացվի։ Այդ հատը դու բռնել ես, չէ՞։ Հա, հիմա ասես հետո դու գոց ես։ 13 տարի հրատարակել եմ Կանթեղ գիտական հոդվածների ժողովածու, որը ինչի եմ ասում, որ դրանք բոլորը ձևավորել է Վարդանը։ Առաջ անգամ որ ասեցի գիրք կձևավորես, ասեցի ես ընդհանրապես գիրք չեմ ձևավորել։ Ինձ թվաց վերջ։ 2 օր հետո բերեց ոչ միայն գրքի կազմը, այլ գծապատկերներ գրքի համար։ Ապշելուն որն էր։ Այն գիրքը, որ ես նախատեսում էի հրատարակել, ինքը չէր կարդաց։ Բայց իր գծապատկերները մեկին մեկ բռնում էր իմ գրքին։ Շշմելու բան էր, ասում եմ, Վարդան, գրեմ, որ նկարիչն ու գրողը իրար հետ կապ չեն ունեցել։ Այ ապշելու բան էր, բայց եւ գրքի տրամադրությունը ինքը շատ հետաքրքիր ձևավորել էր աշունը, ուրախ աշուն էր, իսկ իմ գիրքի վերնագիրը իմ աշունն էր։ Ու շատ ուրախ էր իր աշունը։ Գիրքը ձևավորեցի առանց կարդալու։ Ու դա դարավ տրադիցիա մեր մոտ, որ ինքը գիրքը գրում է առանձին, ես ձևավորում եմ առանձին, ու գիրքի ձևավորումը գիրքի հետ ոչ մի կապ չունի։ Բայց հետո որ վերջում համադրում ենք, դուրս է գալի, որ նորմալ է, ոչ մի խնդիր չկա այդտեղ։ Իրանք համատեղվում են եւ կերպարները, եւ գրքի տեսակը, շապիկը, մեջը, մյուսը, ասենք մեջի գրաֆիկաները, որ այդ գալիս է նույն մտածելակերպից, նույն տեսակից, ասենք ինքը գրքի վերնագիրը ասում է, մոտավորապես ես արդեն գիտեմ ինչ կտեղավորվի այդ գրքի մեջ։ Իմ կարծիքով ինքը բազմաժանր, բազմաոչ, ավելի ճիշտ, եւ շատ հետաքրքիր նկարիչ է։ Ես ցավում եմ, որ ելի մենք այն իրականության մեջ ենք ապրում, որտեղ քիչ են գնահատվում, օրինակ լավ նկարիչները։ Ես միշտ նախանձում եմ, ասենք Փամփարիզում կա մի ահռելի շենք, այդ Պոմպիդուն, եւ մտածում ես, որ երբ որ նայում ես նկարները, տեսնում ես, որ մեր նկարիչները չեն զիջում։ Ու ես միշտ երազում եմ, որ մենք Երևանում ունենանք այդպիսի մի շենք եւ մեր նկարիչները հնարավորություն ունեն ցուցադրվելու։ Կարկ նկարը չկպնի, կարա իրաց կամ հեռու կարպետ, ի՞նչ կա։ Հա, թե նկարչությունը օթի նման բան է, ոնց կարող է անընդհատ ամառ լինի, աշուննել է, ծմեռնել է եւ օթնել անընդհատ փոխվում է, ոնց որ ջուրն է փոխվում, հա։ Որ ասում է, երկու անգամ ոտքը չես կարող դնել նույն ջրի մեջ, նույնն էլ օդը լույսը անընդհատ փոխվում է, այդ լույսի հետ ամեն ինչ է փոխվում։ Նկարը ծնում դա, ոնց է կինը, ոնց է ծնում դունենում, նույնն էլ նկարն է, պետք է մի լավ շունչ տրամադրես, որ ինքը ծնվի, չի ծնվի նկարը երբեք։ Նույնն էլ գիրքը, մի լավ շունչ տրամադրես, որ գիրքը ծնվի, չի ծնվի։ Երբ որ կտրտում ես, ինքը տենց կտրտված գնում է, երբ որ նկարը կտրտում ես, ինքը կտրտվում է։ Նկարի չափը կապ չունի իմ համար, օրինակ, ես ամբողջ այդ մակերեսը վերջում պետք է նորից նկարեմ, եթե հանկարծ կպար այդ կտավին։ Ինձ թվում է նույնն էլ գիրքն է, երբ որ մի շնչով կարդում ես, ինքը մի շնչով էլ գրած է։ Ես ինձ չեմ ների սխալ նկարչության համար, ես ինձ չեմ ների վատ նկարչության համար, ես ինձ չեմ ների սխալ մարդու հետ ընկերություն անելու համար, ես ինքս ինձ չեմ ների ոչ թե իրան, իրան կներեմ, թող ինքը գնա ինչ ուզում է անի։ Պետք է հասարակությունը ծանոթանա իր գրողին, իր նկարիչին, երաժիշտին, ինչի բաց մենք այսօր սարսափելի շատ ունենք։
Դրանք այն մարդիկ են, որոնք պետք է սիրվեն, պետք է գնահատվեն ի բարօրություն ոչ թե իրենց, այլ հասարակության, որպեսզի հասարակությունը կրթված լինի, հայրենասեր լինի, պատերազմի ժամանակ կանգնի ու պահի երկիրը, պետք է գնահատի ու հասկանա ինչ երկիր ունի։ Մոտ 6 գիրք ունեմ, ասեցի 80 հոդված, դրանց մեծ մասը հրապարակախոսություն է։ Եվ դա երևի ուղղակի դու օրվա, այս օրվա ցավը կրողն ես, և եթե կարող ես գրել կամ ավելի ճիշտ ուրիշ ոչինչ չես կարող անել, գրում ես անճարությունից, երբեմն անզորությունից, ինչ-որ բան անելու մեծ ցանկությունից, գրում ես։ Հետաքրությունները բնականաբար պահպանվում են ամբողջ կյանքում, և քանի որ բավական ծանրաբեռնված աշխատանք եմ ունեցել միշտ ամբողջ կյանքում, պարբերաբար կարողացել եմ այնտեղից ինչ-որ մի բան կամ անել կամ ինքս ինձ համար պոկել այդ իմ նախասիրությունների կտորից։ Ունենք իր չեմ կարող լրիվ անծանոթ մարդում նստել իմ դարդերը պատմել։ Ես կարծում եմ արտասահմանում մի փոքր բանից, որ վազում են հոգեբանի մոտ, ընկերության պակասից։ Մենք վազում ենք ընկերների մոտ։